Արև ջան, նյարդային վիճակում ա, մի նեղվի բալես, մի նեղվի։ Հասկացանք, որ հղի ա, չի կարելի չէ ողբերգություն սարքել, ինքը ամեն ինչ հատուկ ա անում։ Ինչ ա ուզում ինձանից։ Արևիկ, վերջացրու։ Ոնց եմ ատում իրան էլ իրա։ Արևիկ, չի կարելի, լսում ես։ Իսկ իրան կարելի ա, տատ։ Վեր կաց, վեր կաց գնանք իմ սենյակ, վեր Չէ, կաց։ չեմ ուզում։ Ես գնում եմ պապայիս մոտ։ Էս տանը հոգեկան հիվանդներ կան։ Արևիկ։ Մաման ասաց, որ դուրս գանք։ Ուզում էր Մարիաննայի հետ խոսել։ Ինչ։ Չէ։ Ինչ ես ասում։ Հնարավոր չի։ Մամ, չէ, չէ, ինչ ես ասում, հնարավոր չի, չէ, չէ, չէ։ Բարև, պապ։ Բարև, աղջիկ։ Լավ ես, պապ։ Չեմ խանգարում, չէ, պապ։ Իհարկե չի, աղջիկս։ Գիտես, գնացել էի տուն, ուզում էի տատիկին էլ տեսնեի։ Ոնց էր, տատիկը լավ էր։ Հա, տատիկը լավ էր, բայց Լիլիան... Արևիկ, Արևիկ, ես քեզ խնդրում եմ։ Բայց ես ինչ ասեցի, պապ, ասեցի Լիլիան... Արևիկ, Լիլիան հաճախ նյարդային է լինում։ Ես քեզ խնդրում եմ, որ մի քիչ համբերատար լինես։ Ինչի՞։ Աստված իմ։ Արի խոսենք քո ուսման մասին, հա։ Արի։ Դու գիտես, չէ՞, որ ես քեզ շատ եմ սիրում։ Գիտեմ։ Պապ, իսկ դու ե՞րբ կգաս մեր տուն։ Կգամ, աղջիկս, անպայման կգամ։ Մենք քեզ համար ճաշ կպատրաստենք, շատ համով ճաշ։ Իհարկե, Արև ջան, իհարկե։ Պապ, Նարեկին էլ կբերես։ Համ էլ ես շատ կուզենայի, որ տատիկն էլ գար։ Հա, բայց դու գիտես, որ տատիկը տանից գրեթե դուրս չի գալիս։ Պապ, ես ուղղակի շատ եմ ուզում, որ մաման ու տատիկը հանդիպեն, որ եթե Լիլիան չլիներ, մաման կգար։ Արևիկ, ես քեզ խնդրեցի, չէ՞։ Պապ։ Արևիկ, Լիլիան իմ կինն է։ Պապ, բայց մաման էր, չէ՞, քո կինը։ Այնպես է ստացվել, որ Լիլիան է իմ կինը, ու նա հղի է։ Գուցե հաճախ չափից դուրս նյարդային է լինում, բայց... Պապ, բայց ինչի՞։ Արևիկ, Լիլիան շատ ծանր հղիություն է տանում։ Ինչի՞ համար։ Նա հիվանդ է։ Առողջական խնդիրներ ունի։ Արի չխոսենք Լիլիայի մասին, հա։ Լավ։ Ես քեզ շատ եմ սիրում։ Ես էլ քեզ եմ շատ սիրում, պապ։ Էй, Տեր Աստված, դու տիրություն երա քեզի։ Ողջություն։ Անուշ։ Քեզ էլ անուշ։ Կյանք անուշ։ Ամուսիններով գնում են աշխատելու։ Այդտեղ են Եկեք, եկեք, խմի, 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 խմի։ Ինչ ա ստեղ կատարվում։ Անի, սպասի, հիմա կբացատրեմ։ Ինչ պիտի բացատրես, ինչ Անի։ Անի, սրանք իմ հյուրերն են, իմ... Ինձ չի հետաքրքրում, սրանց վերցրու ու դուրս արի իմ տնից։ Անի, այդ տոնով մի խոսի ինձ հետ։ Ես նորմալ եմ խոսում, էս ինչ վիճակ ա։ Նորմալ չես խոսում, Անի, մի խոսի այդ տոնով ինձ հետ։ Ինչ վիճակ ա, պապ, էս իմ տան մեջ ովքեր Մարդիկ են, Անի, մարդիկ են, հայ մարդիկ են։ Վերցրու դուրս արի իմ տնից, դու էլ իրանց հետ։ Անի, ինձ համբերությունս մի հանի։ Ի, աղջիկը, Հայկ ջան, սենց կխոսա հոր հետ։ Դու սուս։ Դու որ հարկի աղջիկ ես, ծնողին, ուրեմն էդ թևի չպիտի խոսա։ Վերջի քո ծնողն է, աղջիկ ջան։ Ինչու չես հարգում։ Ծնողին չհարգողը ծնող չի դառնա։ Կարծիքս տակ ոչ մեկ չի հարցնում։ Մի հատ վերցրու ընկերներից, սիրելի, ու դուրս արի։ Կվերցնեմ ու դուրս կգա։ Հեչ, հիմա դուրս արի։ Հիմա դուրս կգա։ Անի, Անի, մի գնա, հետ արի, Անի։ Այ Աստված, վայ Աստված։ Լավ է, քուն աղջիկա տղան դու լավ վարվեցիր։ Ինչ ես խոսում, այ մա։ Ես չեմ խոսա, ինչ խոսամ։ Երեխեն ծնողին չհարգե, ուրեմն ծնողը գետինը մտնի լավ է։ Ճիշտ է ասում մեր Վարդանը։ Հա, բա ոնց։ Ես Է, Հայկ ջան, պես չի։ Երանի ձեզ, երանի ձեզ։ Տիգրան ջան, տղա ջան, ախր դու դեռ լրիվ չես կազդուրվել, այդքան աշխատել կլինի այդտեղ։ Միանակ ստաս հիմա։ Ես երևի տուն գնամ։ Նստի աղջիկս։ Ինչու կարող ես մնալ, եթե ուզում ես։ Իսկ մաման։ Ես կխոսեմ մամայի հետ։ Մնա բալես, մնա, շուտով ընտրելու ենք։ Նարեկի մոտ էիր։ Չէ, լվացվում էի։ Իսկ Նարեկը որտեղ է։ Ես արդեն համբերությունս կորցնում եմ։ Լիլիա։ Մամ, ես ասեցի։ Սուս մնա, Նարեկ։ Ինչ է եղել, Լիլիա։